Բոլոր բուհերը տարիներ շարունակ այսպես պահանջում էին բուհական ինքնավարության ավելացում, կրթական ծրագրերն ու կովանդակային առումով վարչական համակարգում եւ այլն։ Եվ հիմա սա որոշակի այսպես կոմպոնենտ է կրթական ինքնուրույնության ավելացման։ Եթե ֆիզիկայի ֆակուլտետը գիտխորհուրդը կորոշի, որ իրենց պետք է հայոց լեզու գրականություն պատմություն, բնականաբար նրանք կանցնեն հայոց լեզու գրականություն եւ պատմություն։ Եթե որոշի, որ իրենք պետք է արևելագիտության ֆակուլտետում պետք է պատմություն, բայց արդեն արևելագիտական հարցերի քննարկման, օրինակ արաբական արշավանքների կամ այսպես իրենց մասնագիտական տեսանկյունից նայելով, ապա դա էլ է շատ նորմալ։ Օրինակ ես ես օրինակ վերան, ես դասավանդում էի ամերիկյան համասահմանում հայոց պատմություն, բայց քանի որ ես մասնագիտությամբ կրոնագետեմ, ինձ ասին դու ընտրի այն կոնտեքստը, որի մեջ դու քեզ ավելի լավ կսկաս եւ կարող ես ավելի լավ դասավանդել հայոց պատմությունը։ Եվ այնտեղ կա 6-7 տեսակի տարբեր տեսակի հայոց պատմություն, սոցիալական հայոց պատմություն, տարբեր տեսակի քաղաքական հայոց պատմություններ, այսինքն ծրագրերը տարբեր են, բայց վերնագիրը հայոց պատմությունն է։ Սա բավականին լավ լուծում է տարբեր ֆակուլտետներում ադապտացնելու ծրագրերը եւ առաջարկելու այնպիսի ծրագրեր, որոնք տվյալ մասնագիտության ուսանողներին առավել պետք է լինեն։ Եվ եթե նայում ենք այս տեսանկյունից հարցը, առավել ակադեմիական ազատությունների տեսանկյունից, ես կարծում եմ, որ ողքելու մեծ տեղ չի մնում։ Կարողանալ ենք, այսինքն դուք պնդում եք, որ նաեւ ընդդիմադիրների այն քերը դիտակումները, որ իշխանությունը ցանկանում է մեր ինքնությանը այսպես հարված հասցնել եւ հայ բարոսից որ դա բացարձակ անհետեցություն է, բացարձակ անհետեցություն է, այլ քննարկելու կամ քննադատելու ոչ որ տեղ չի մնացել, պետք է հայ ինքնությանը քաղաքականությունը, քաղաքական շարժումները, քննադատությունները երբեմն անառողջ եւ այդ տեսանկյունից պետք է հարցի նայ երբևէ այս իշխանությունը երբևէ չի խոսել կամ չի դեմ գնացել կամ երկել հայ եկեղեցու դերը հայ ժողովրդի կյանքում կամ հայ ինքնությանների կամ հայոց լեզվիների եւ չի էլ կարող որևէ իշխանություն Հայաստանում նման երկումներով հանդես գալ։ Հնարավոր համարությունը չի ներկայացվում այս ամենը։ Ես նորից ասում եմ, դա եւ հնարավոր համարում եք խորհրդարանում օրինակ անգամ այդ կամավորության սկզբունքը փոխել։ Նայեք, նախարարությունը բավական լավ ներկայացրել, նախարարը վերջերս մի 3 հարցազրույց առնվազն տվել է այս թեմայով, բայց խնդիրը նաեւ թե ով ինչպես է ուզում դա մեկնաբանել։ Եթե մամուլ ուզում է մեկնաբանել եւ միջիջացող վերնագիր դնել եւ սկանդալ բանանել, ապա այդտեղ արդեն նախարարությունն անզոր է։ Իսկ խորհրդարանում հնարավոր է այդ արդեն դասի, որի դրաֆտում է, դեռ չկա խորհրդարանում դեպի։ Բնականաբար, դա պետք է որ անգամ այդ կամավորության սկզբունք, այս հանրային դժգոհությունը, չգիտեմ, ամեն դեպքում նաեւ ամեն ինչ հնարավոր է, դեռ խորհրդարանական լսումներից հետո հնարավոր է նորից փոփոխություններ օրենքի նախագծում։ Ես ելեմ նախարարության բացատրությունը, պետք է կրկնեմ այդ բացատրությունը։ Ձեզ համար ընդունելի է, դա մշակույթ էր ձեզ։ Նայեք, դա գեղեցիկ, ես չեմ էլ նայել այդ ներկայացում անգերտ, ասած ես չեմ կարող դատել, որն է մշակույթ, որը չէ։ Մշակույթ, օրինակ, ժամանակին իմպրեսիոնիստները մշակույթ էին, թե չէ։ Մալևիչի քարակուսի սև մշակույթ էր ժամանակին, թե չէ։ Իմպրեսիոնիստները, օրինակ, Մոնեն, Մանեն, Տուլուզ, Լոթեկը ժամանակին նրանց նկարներին ոչ մեկ մոտիկ չէր գալիս, բայց անցավ որոշակի ժամանակաշրջան, սկսեցին վաճառվել այդ նկարները աստղաբաշխական դներում։ Ժամանակն է միակ դատավորը։ Եթե դա, եթե որևէ գրվածք ես գրում, դա որևէ մեկը չի կարդում, գնում է ինչ-որ խորդանոց, ապա ժամանակը ցույց է տալիս, որ քո գրվածքը որևէ մեկին պետք չէ։ Եթե դա դառնում է հանրային եւ մարդիկ սկսում պարտալ իրեն փոխանակ, ապա ժամանակ դու ինչ-որ արժեք ես, ավելան արժեք ես նաև։ Ժամանակը ցույց կտա, ի՞նչն է արժեքը, ի՞նչն է մշակույթը, ի՞նչը ոչ։ Մենք հարցել նախարարի հրաժարականը, որ շրջանակներ պահանջում, դուք դա ինչ-որ չափով համարում եք հիմնավորություն։ Շատ բաց եմ նայում դրան եւ հիմնավոր չեմ համարում ընդհանրապես այդ հրաժարականը։